2018 թվականին իշխանության եկած Նիկոլ Փաշինյանը շրջեց մեր պատմության անիվը։ Մենք հաղթողից դարձանք պարտված ժողովուրդ։ Հաղթանակած Արցախը կապիտուլացվեց։ Մենք կորցրինք 28 տարի առաջ ազատագրված Շուշին։ Իսկ Սուրբ Խազանշեցոցում նորից իջեցվեց Սուրբ Խաչը։ Դեռևս վերջերս այնտեղ պսակադրվում էին հայ երիտասարդներ, իսկ այսօր այնտեղ նամազ է անում Ալիևների ընտանիքը։ Շուշիի անկման շուրջ հարցերն ու առեղծվածները շատ են։ Շուշին պարտվեց, թե դավաճանվեց։ 1992 թվականի մայիսի 9-ին գեներալ Արկադի Տեր-Թաթևոսյանի ղեկավարությամբ մոտ 1200 հայ կամավորականներ գրոհելով տարբեր ուղղություններով ազատագրեցին Շուշին։ Շուշիի ազատագրումը համալրեց մեր երաթոնը։ Սկսվեց նրա ծաղկման ու վերականգնման ժամանակաշրջանը։ Զինապահեստի վերածված Սուրբ Խաչանշեցոցը վերակառուցվեց, այնտեղ վերադարձավ Սուրբ Խաչը, հայի աղոթքը մտավ եկեղեցի։ Սեպտեմբերին սկսած հայ-ադրբեջանա-թուրքական պատերազմի ժամանակ Թշնամին հասավ Շուշիի մատույցներ։ Թշնամին գտնում է այստեղից ընդամենը մի քանի կիլոմետր հեռավորության վրա, առավելագույնը 5։ Շուշին իր աշխարհագրական դիրքով դժվարամատչելի է։ Ռազմական գործիչներն ասում են, որ այն հնարավոր չէ գravel, եթե ներսից թույլ չտան։ Արցախի հանրապետության արթարություն խմբակցության падգամավոր Դավիթ Գալստյանը հրապարակի հարցինի պատասխան ասել էր. Ռազմական գործիչ պետք չէ լինել հասկանալու համար, որ Թշնամին Հադրութից չեր կարող դիմադրության դեպքում հասնել Շուշի։ Թող քարտեզը դնեն եւ նայեն, ոնց կարող էին Հադրութից հասնել Շուշի, եթե կար չթողնելու ցանկություն։ Իմ համար ոչ մի այն հասկանալի չի, թե ոնց Շուշին հասնվեց։ Իմ համար ավելի մեծ հարց է առաջացնում, թե ոնց իրենք հայտնվեցին Շուշիի մոտակայքերը։ Ջեբրայիլից, պիկապներով, ոտով մտել են Հադրութ են գրավել, Հադրութից Էդիլու ենթաշրջանը Հադրութի, այնտեղից մտել են Ֆիզուլի, Ֆիզուլից նրանց գրավել են Տող գյուղը, մեծ թաղլար, անցել են Շեխեր Մարտունի շրջանի գյուղ, ամբողջ ասկերանի ենթաշրջան, Ավետարանոց այդ գյուղի շրջակա գյուղերով վերցրել են քարին տակ են հայտնվել, և ոչ մի տեղ այդ ամբողջ ընթացքում, դա տևեց մոտարապես երևի երկու շաբաթից ավել, որևէ տեղ նոր բնագիծ չի կառուցվել, չեն կառուցրել։ Ինչ որ փոքր ուժերով ինչ որ փորձում ենք ինչ որ բան անել այնտեղ, որևէ տեղ այդ ընթացքում Վիտալի Բալասանյանը առաջարկեց այդ ամբողջ ֆրոնտի պատասխանատվությունը իր վրա դնել, չդրին։ Ես այդ հարցերի պատասխանը չունեմ, թե ինչու այդպես եղավ։ Շուշիի պաշտպանության ժամանակ փորձառու հրամանատարներին թույլ չեն տվել մասնակցել ռազմական գործողություններին։ Վիտալի Բալասանյանը ինձ կների, բայց ես պետք է մանրամասները բացահայտեմ իր և Նիկոլ Փաշինյանի հանդիպման։ Վիտալի Բալասանյանը Նիկոլ Փաշինյանին ասել է հետևյալը. «Որն է ամենածանր ուղղությունը, որ մենք ունենք այսօր ռազմաճակատում»։ Նիկոլ Փաշինյանը ասել է Շուշին։ Վիտալի Բալասանյանը ասել է. «Հանձնարարեք ինձ Շուշիի պաշտպանությունը, և եթե ես չհաջողեմ, դա ձեզ առիթ է, որ վերկենակ և հրապարակային ասեք, Վիտալի Բալասանյանը չկարողացավ իրականացնել Շուշիի պաշտպանությունը և Շուշին ընկավ, կհրճակեք ինձ դավաճան»։ Նիկոլ Փաշինյանը համաձայնվել է և ասել է Վիտալի Բալասանյանին. Գնացեք և անցեք Շուշիի պաշտպանությանը։ Պայմանավորվել են, որից այ դրանից հետո է Վիտալի Բալասանյանը մարտակոչով դիմել։ Այո, հաջորդ օրը։ Այո, Վիտալի Բալասանյանը մինչև վերջին օրը տենց էլ չանցավ Շուշիի պաշտպանությանը։ Վիտալի Բալասանյանին Արցախում ասացին, որ նման ցուցում մենք չենք ստացել։ Հիմա հարց է առաջանում. Ինչի՞ չթույլատրեցին Վիտալի Բալասանյանին իրականացնել Շուշիի պաշտպանությունը։ Մարդության նաև պատճառներից մեկը փորձված պատերազմով անցած հաջողություններ ունեցած հրամանատարներին չեզոքացումներ։
Հենց այդ օրերին, երբ մտել եմ ես մեր վետերանների միություն, ես տեսա բոլոր փառավոր ճանապարհ անցած հրամանատարներին, այնտեղ հավաքված։ Ջղայնացած, այստեղ ինչ եք անում։ Դուք ինչու եք այստեղ։ Ամեն մեկը մի ուղղությամ պետք է իր վրա ինչ-որ բան վերցնի։ Ասում են, պարոն նախագահ, մեզ նոր հանեցին այդ հրամանատարական կետից վարչապետի հրահանգով, կոնկրետ Լևոն Մնացականյանը։ Ասում, մենք այնտեղ էինք Ջալալին օգնելու համար, մեզ ասացին, որ մենք դուրս գանք, ասաց ուղղակի վարչապետը սելեկտորային ինչ-որ խորհրդակցության ժամանակ։ Մինչ Արցախի ազատագրմանը մասնակցած փորձառու զինվորականները մեկուսացած էին ռազմական գործողություններից, Հայաստանից այնտեղ էր գործուղվել կասկածելի հանգամանքներում ԱԱՑ տնօրեն նշանակված եւ պատերազմի օրերին պաշտոնից ազատված Արգիշտի Քյարամյանը, ով նշանակվել էր Շուշիի պաշտպանության կազմակերպման պատասխանատուի տեղակալ։ Իսկ ադրբեջանական դիվերսիոն խմբի ներթափանցումի ժամեր առաջ, նոյեմբերի 6-ի առավոտյան, Քյարամյանը հայտնել էր, որ Արցախում իր պարտականություններն ամբողջությամբ կատարված են եւ հեռացել է Շուշիից։ Որն էր այդ կասկածելի երիտասարդի առաքելությունը Շուշիում։ Հոկտեմբերի 29-ին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը հանդես եկավ կոչով։ Գիտակցենք այս պահը, գիտակցենք եւ ոչ միայն լոխ խոսքերով, այլ ամիջական մասնակցենք Շուշիի պաշտպանությանը։ Այս կոչը բավականին սթափեցնող ու մտահոգիչ էր, սակայն շատ արագ դա փարատելու եկավ Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանի ավետիսները։ Վերձորից մինչև Արաքսի ապնընկած ռազմաճակատի բնագծի ուղղությամբ հաջողվել է դիրքերի բարելավում իրականացնել։ Գյոր-բա-գյոր օպերացիան շարունակվում է, Շուշիում դիվերսիոն խմբերի ոչնչացման աշխատանքները ևս։ Վերջ տվեք անհարկի քննարկումներին, ոչ մի կորուստ, ոչ մի նահանջ դերպարտություն չէ, ամեն ինչ կորցրած չէ, եթե գիտակցությունդ պայքարում է, Շուշիի շրջակայքում մարտերը շարունակվում են։ Հադրութի գյուղերից մեկի ուղությամբ մղված մարտերի ընթացքում հակառակորդը թողել է տասնյակ զոհեր ու փախել։ Հասարակությունը 44 օր խապվեց, հայտնվելով հաղթական էйֆորիայի մեջ, բթացած զգոնությամբ։ Երբ արդեն պաշտոնապես հայտարարվեց, որ Շուշին թշնամու վերահսկողության տակ է, այնտեղից մարտնչող զինվորականները հերքում էին այդ լուրերը, ասելով, թե իրենք կռվում են, իրենք պայքարում են եւ չի կարող Շուշին հանձնված լինել։ Ձեր ցավը տանեմ, Շուշին մենն է, այդ ինչ ասում են, մի լսեք, հիմարությունը, մենք սաղս դե ոչ մի բան էլ մի լսեք, սաղ սուտա։ Թիկունքում ոչինչ չէին հասկանում, եկող լուրերը հակասական էին։ Այդ ժամանակ Փաշինյանը հանգստացնում էր, թե Շուշիի համար համառ մարտերը շարունակվում են։ Այս դաժան, բայց հերոսական ընթացքը մեզ վստահություն է տալիս, Արցախը կանգուն է մնալու։ Միայն նոյեմբերի 9-ի գիշերը հայտնեց, որ ստորագրել է այս արցախակործան հայտարարության տակ։ Հետո պարզվեց, որ այդ հայտարարության շուրջ համաձայնությունը եղել է այն ժամանակ, երբ դեռ մեր զինվորները շահեկան դիրքերում պահում էին Շուշին։ Շատերը ամենայն հավանականությամբ զոհվեցին այդ օրերին, չիմանալով, որ Շուշին արդեն հանձնված է, իսկ Շուշիին օգնության մոտեցած զինվորականներին հրահանգված է եղել նահանջել։ Что касается города Шуша, то этот вопрос возник вот в ходе этого конфликта, в ходе этого кризиса. Действительно, это было, но было в каком контексте? 19-20 октября у меня состоялась серия телефонных переговоров как с президентом Алиевым, так и с премьер-министром Пашиняном. И тогда вооруженные силы Азербайджана, они вернули себе контроль над незначительной частью, южной частью Карабаха. В целом мне удалось убедить президента Алиева в том, что можно прекратить боевые действия, но обязательным условием с его стороны было возвращение беженцев, в том числе в Шуша, в город Шуша. Но неожиданно для меня позиция наших американских, наших армянских партнеров была сформулирована таким образом, что это для них неприемлемо. И премьер Пашинян мне прямо сказал, что видит в этом угрозу для интересов Армении и Карабаха.
Мне сейчас не очень понятно, в чём эта угроза. Վարչապետ Փաշինյանը այս պարտության հայտարարության ստորագրումը արդարացնում է ինքն իրեն հակասող փաստարկներով։ Մեկ ասում է, թե կռվող չկար, հետո էլ թե շրջափակումից փրկել է 20,000 զինվորականի կյանք, որոնք կռվում էին Շուշիում։ Հետո այդ թիվը ամեն լայվի ու գրառման ժամանակ մեծանում էր 5,000-ով, այն դարձավ 25,000, 30,000, 35,000։ Փաստորեն Շուշիի համար դեռ այդքան մարդ կար մարտնչող։ Հիշենք, որ առաջին պատերազմում Շուշին մերոնք վերցրել են ընդամենը 1,200 կամավորականով։ Հիմա էլ մեկ այլ արդարացում մեջ կբերեն, թե զենք չունեինք, չունեինք, կարող էինք գնել։ Չէ՞ որ Հայաստան համահայկական հիմնադրամի փողերի մեծ մասը չէր ծախսվել, և անհասկանալիորեն նվիրաբերվեց կառավարությանը։ Փող կար, իսկ այդ փողով պատերազմի օրերին պարգևավճարներ էին ստանում պետական պաշտոնյաները, նախարարությունների աշխատակիցները, Տիգրան Ավինյանի աշխատակազմը, պետական եկամուտների կոմիտեի պաշտոնյաները։ Սփյուռքի մեր գործարար հայրենակիցները պատրաստ էին և ամեն ինչ անում էին ռազմաճակատի համար։ Ուր մնացին նրանց բոլոր օգնությունները, սաղավարտները, զրահաբաճկոնները, քնապարկերը, անհրաժեշտ մյուս զինվորական պարագաները, որ զինվորները զոհվում էին բեկորային վնասվածքներից, առանց սաղավարտների, զրահաբաճկոնների ոչնչով ապահովված չէին։ Վարչապետն իր հերթական լայվում հորդորում էր, որ գյուղապետերը կազմեն կամավորական ջոկատներ սեփական ավտոմեքենաներով, ամենագնացներով, ջիպերով, հարևաններից վերցրած բուշլատներով և մեկնեն ռազմաճակատ։ Այն տպավորությունն էր, թե մենք չունենք կանոնավոր բանակ։ Սա էր Փաշինյանի համապետական զորակոչը։ Ըստ որոշ աղբյուրների, հակաօդային պաշտպանությունը Շուշիից հանել են դեռևս նոյեմբերի 7-ին, երբ դեռ մերոնք պահում էին Շուշին։ Լայվերի սիրահար Փաշինյանը մի քանի օր առհասարակ ոչինչ չէր խոսում, գրառում չէր անում, առաջացնելով համացանցի զարմանքը։ Փաստորեն նա այդ օրերին Աննա Հակոբյանի հետ միասին վճռեց Արցախի ճակատագիրը, առանց խորհրդակցելու իրավասու մարդկանց հետ, առանց ստանալու ազգային ժողովի և երկրի նախագահի համաձայնությունը։ Ամբողջ պատերազմի ընթացքում լրագրողական գործունեություն ծավալող ռուս լրագրողը վստահ է, որ Շուշիի հանձնումը եղել է ոչ թե ռազմական պարտության, այլ քաղաքական որոշման արդյունք։ Я знаю, убежден, у меня есть доказательства этому, то, что Шуши даже к моменту заключения соглашения, ко дню флага Азербайджана, к которому так готовился официальный Баку и Алиев, Шуши взят военным путем не был. Եթե совершенно точно։ Ինչ իրադարձությունները փաստում են, որ Շուշին չի հանձնվել ռազմական պարտության արդյունքում, Փաշինյանը Փաշինյանավարի Շուշիի հանձնումն էլ բարդեց նախկինների վրա։ Ասում են Շուշին ծախել են։ Ո՞վ է ծախել Շուշին։ Շուշին եթե ծախել են, ծախել են վերջին 30 տարվա ընթացքում, որովհետև Շուշին մի դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն ասում է, որ Շուշի քաղաքի փոխանցման մասին հարցը երբեք չի դրվել, այն իհայտ է եկել այս հակամարտության ընթացքում։ Պատահականություն էր արդյոք, որ մայիսի 8-ին Շուշիի ազատագրման օրը դատում էին Շուշին ազատագրած զինվորական գեներալները։ Միգուցե ամեն ինչ սկսվեց այդտեղից։ Շուշիի հանձնումը եղել է ռազմական պարտության թե դավաճանության արդյունք։ Եղել է կանխամտածված հանցագործության թե հանցավոր անկազմակերպվածության և տգիտության արդյունք, ռազմական տգիտության արդյունք։ Այս հարցերի պատասխանը կտա ժամանակը։ Մի բան պարզ է, որ այս պատերազմում հայկական բանակը չի պարտվել, հայ զինվորը չի պարտվել հայ ժողովուրդը։ Այս պատերազմում պարտվել է հայկական դիվանագիտությունը, պարտվել է Հայաստանի իշխանությունը, պարտվել է Նիկոլ Փաշինյանը։ Այս պատերազմի հետ կապված դեռևս շատ գաղտնիքներ կբացահայտվեն և օրենքի առաջ շատերը կկանգնեն, իսկ մինչ այդ հայ ժողովուրդը չի ուզում հաշտվել այս պարտության հետ։ Շուշին չի կարող մնալ գերության մեջ։ Այնտեղ նորից հայը գետինը դղրդացնելով պարելու է հաղթական քոչարին, Ղազանչեցոցի խաչը նորից վեր է հառնելու, այնտեղ նորից տեղի է ունենալու հայ երիտասարդների պսակադրություններ, Շուշիում նորից լսվելու են հաղթական երգեր։ Մանարիկ ամրոցը պարտիմ Շուշի, բաղտակից եղբայր կար սիղում ուշի։